1945 թվական, Նյու Յորք։ Պատերազմից վերադառնում են զինվորներ, ովքեր երկրորդ համաշխարհային կռվում էին, միտեղ հնչվում է Նյու Յորքյան բլյուզ, ջազ, ռոքաբիլի, իսկ միտեղ ալերգոլոգ Շեփարդ Սիեգալը նկարագրում է մի հիվանդություն, որին անվանում է բարորակ պարոքսիզմալ պերիտոնիտ։ Իսկ այժմ մենք այդ հիվանդությունը ճանաչում ենք որպես պարբերական հիվանդություն կամ ընտանեկան միջերկրածովային տենդ կամ ինչպես հայերն են սիրում ասել երևանյան հիվանդություն։ Բաժանորդագրվեք մեր YouTube կանալին, իսկ այսօր խոսելու ենք պարբերական հիվանդությունից։ Ես աշխատում եմ բժշկական գենետիկայի և առողջության առաջնային պահպանման կենտրոնում, որտեղ արդեն 20 տարուց ավել նկարագրված ավելի քան 40,000 պարբերական հիվանդության դեպք։ Տվյալ մարդկանց մոտ դրված է հստակ ախտորոշում, իրենք մեր թիմի պրոֆեսիոնալների կողմից ստանում են համապատասխան բուժում և պարբերական հիվանդությունով ապրում են երկար, երջանիկ տարիներ։ Պարբերական հիվանդությունը գենետիկ հիվանդությունն է։ Տարբեր 16-րդ քրոմոսոմում տարբեր գենների մուտացիաներ տեղի ունենում, ու մարդիկ ժառանգում են։ Մի գենի մուտացիայով քիչ է հանդիպում, որ հիվանդությունը դրս մանիֆեստացիա ունենա, բայց արդեն երկու նման կամ երկու տարբեր գենները բերում են նրան, որ մարդու մոտ դրսևորվում է պարբերական հիվանդությունը։ Հիվանդությունը շատ բնորոշ է հայերին, արաբներին, թուրքերին, իտալացիներին, կիպրոսացիներին եւ այլ մեր միջերկրածովային տարածաշրջանում ապրող մարդկանց։ Պարբերական հիվանդությունը ախտորոշումը դրվում է շատ կրիտերիաներով։ Օրինակ նոպաներն են հաշվի առնում, կոլխիցինի հանդեպ զգայունությունը կամ արդեն երիկամնում ամիլոիդոզը եւ գենետիկ անալիզները, որոնք իդեպ կատարվում են բժշկական գենետիկայի առողջության առաջնային պահպանման կենտրոնում։ Նոպաները լինում են մի քանի տեսակի, որովայնային նոպաներ են լինում, տենդի նման արտահայտվում նոպաները, հոդային նոպաներ, ամորձապարկային նոպաներ, կրծքային նոպաներ, միալգիաներ, ցանավորումներ կարան լինել, ու երբ որ նոպաները շատ են կրկվում, պետք է արդեն մտածել պարբերական հիվանդության մասին։ Նոպայի փուլում կատարել ցեռեակտիվ սպիտակուցի եւ արյան ընդհանուր քննություն անպայմանով այդ ամեն ինչը ցույց տալ բժիշկ ռևմատոլոգի կամ բժիշկ գենետիկի։ Պարբերական հիվանդությունից մի քանի տասնամյակ առաջ մարդիկ ուղղակի մահանում էին, քանի որ զարգանում էր շատ հզոր բարդություն, որը երիկամային ամիլոիդոզն էր, բերում էր երիկամների ֆունկցիայի իջեցման եւ պացիենտների մահվան։ Բայց այնուհետև աշխարհը բացահայտեց մի հրաշք դեղորայք, որի անունն է կոլխիցին, իդեպ իր մասին առաջին հաղորդում ունենք 5 միֆ կոլխիցինի մասին, պարբերական հիվանդության բուժման գլխավոր հիմնակարային հիմնասյունն է։ Կոլխիցինի վրա մարդիկ կարան արդեն իրեն շատ լավ զգալ, ապրել երջանիկ, ապրել ուրախ կյանքով, սերունդներ ունենալ, ու եթե նույնիսկ սերունդների մոտ բացահայտվի պարբերական հիվանդություն, հնարավոր է կոլխիցինով նոպաները սկսել կանխարգելել։ Աշխատելով բժշկական գենետիկայի կենտրոնի պրոֆեսիոնալների հետ հասկացել եմ մի բան։ Պարբերական հիվանդությունը դա դատավճիռ չի։ Եթե ախտորոշվել այդ հիվանդությունը, կխմեք ձեր դեղը ու կապրեք սովորական կյանքով։ Նոպաները կքչանան կամ կվերանան ձեր կյանքից։ Դուք կկարողանաք նորմալ կենսագործունեություն վարել։ Ուղղակի պետք է հետևել բժիշկների ցուցումներին։ Դե ինչ սիրելիներս, ես էլ մեր գենային առանձնահատկությունն է մեր տարածաշրջանի մարդկանց ունենալով ընտանեկան միջերկրածովային հիվանդության գենի կրող լինելը։ Բայց մենք ասում եմ, չենք հուսահատվում, եթե ժառանգականությունը զնվում ենք, բուժվում ենք եւ ապրում երջանիկ։ Իդեպ, եթե հարցեր ունեք, կարող եք այցելել բժշկական գենետիկայի առողջության առաջնային պահպանման կենտրոն, որտեղ պարբերական հիվանդության մասով ձեզ լրիվ խորհրդատվություն կանցկացնեն, կկազմակերպեն ախտորոշումը եւ կբուժվեն։ Սիրում եմ բոլորիդ, լավ մնացեք, առողջ եղեք, գիտնել բարձր։